Ողջույն բոլորին։ Այսօր հայկական խոհանոցում պատրաստում ենք տապակած կանաչ լոբի, առանց մի կաթիլ ջրի։ Սա շատ համեղ եւ հետաքրքիր բաղադրատոմս է։ Եթե հետաքրքրեց, մնացեք ինձ հետ եւ հետևեք ընթացքին։ Ահա բոլոր բաղադրիչները, որոնք ես նախապես լվացել եմ։ Դանակի օգնությամբ շեղակի կտրում ենք կանաչ լոբին։ Այսպես այն ավելի գեղեցիկ տեսք է ունենում ուտեստի մեջ։ Եթե ժամանակի խնդիր ունեք, կարող եք մարացնել նաև ձեռքերի օգնությամբ։ Վերցնում ենք 4 ծիծակ եւ հեռացնում ենք պոչի հատվածը եւ եզրային հատվածները, բայց ծիծակները չեն կտրում, քանի որ դրանք կարող են շատ կծու լինել։ Հեռացնում ենք պղպեղի սերմնատուփը և բաժանում ենք մանր խորանարդների։ Մարացնում ենք համեմը և սոխը։ Կարող եք համեմի փոխարեն ընտրել այն կանաչիները, որը դուք ավելի շատ եք սիրում։ Գեղեվազատում ենք 2 մեծ լոլիկ և բաժանում ենք փոքր խորանարդների։ Երկու հավկիթը համեմում ենք աղով և սև պղպեղով և մի լավ խառնում ենք։ Թավայի մեջ դնում ենք 30 գրամ կարագ և ավելացնում ենք 2 ճաշի գթալ արեւածաղկի ձեթ։ Ձեթը օգնում է, որպեսզի կարագը չայրվի։ Ես սիրում եմ այս երկու մթերքների համադրությունը։ Կարող եք պատրաստել նաև յուղով։ Սոխը տապակում ենք այնքան, մինչև թափանցիկ դառնա։ Ավելացնում ենք լոլիկը, մի լավ խառնում ենք և շոգեխաշում ենք 4-ից 5 րոպե, որպեսզի լոլիկի հյութը դուրս գա։ Լոլիկները արդեն բավականին հյութ են տվել։ Ավելացնում ենք կանաչ լոբին, ծիծակները, կանաչ պղպեղը, բայց ուտեստը չենք խառնում։ Փակում ենք կափարիչը և շոգեխաշում ենք 20 րոպե։ րոպե անց ուտեստը համեմում ենք աղով և սև պղպեղով, մի լավ խառնում ենք և թողնում ենք, որպեսզի շոգեխաշվի ևս 5 րոպե։ Հինգ րոպե անց հանում ենք ծիծակները, դրանք մեր ուտեստը ձևավորելու համար են։ Ավելացնում ենք հարած հավկիթները և կանաչին, մի լավ խառնում ենք, շոգեխաշում ենք ևս 2 րոպե և մատուցում ենք։ Դե ինչ, մեր տապակած կանաչ լոբին արդեն պատրաստ է, մնում է միայն վայելել։ Այն շատ լավ եփել է, իսկ լոբու գույնը պահպանվել է։ Ահա և վերջ։ Եղեք առողջ և օրհնված։ Իսկ եթե մինչև այժմ չեք բաժանորդագրվել հայկական խոհանոց համով ղոտով ալիքին, խնդրում եմ բաժանորդագրվեք և սեղմեք զանգակի կոճակը։ Ցտեսություն։